Եթե ուզում եք մենախոսություն անել, ամենախոսություն չեմ ուզում անել, դուք եք ավարտում։ Եթե ուզում եք բանական երկխոսություն անենք, ես պարզ բան եմ ասում, մեր ամբողջ շարժում միտված է մեկ բանի, ինչ-որ օրակարգ թելադրում ենք, դա էլ պահում ենք, եթե ուզենայինք որևէ ձևով, որևէ կերպով այլ դրսևորումներ կունենայինք, դա ոչ մի կասկած, եւ միգուցե ավելի շատ գնահատվել։ Հիմա տես ունեք, չէ՞, ես ոստիկանության ծառայողների պահվածքին տիրապետում եմ, իսկ դուք չեք տիրապետում իրավիճակին։ Ճիշտ է, ես չեմ տիրապետում, ուրեմն անտիրա, ոչ կարելի է գործանել տիրապետելով, դի գորային ամոթ բուզել անեն, չէ՞, բարս, ի՞նչ, անհնազանդության գործողություն է, ի՞նչ կա, նորմալ է, խաղա, նորմալ չի, եթե տիրապետում եք ոստիկան խաղացին, ես պարոն Հովանեսյանին, զարույի, համբերեք վերջացնեմ, համբերեք, վերջացնում, հետո կխոսեք։ Երբ որ դուք ասել եք լակոտություն քացով խփողին մեքենայի անիվին, չեք ասել լակոտություն քացով ոտը ջարդող ոստիկանին, դուք ինչ ուզում եք ամեն ինչի անդրադառնալ, եթե դուք ուզում գնահատականներ տալ, մեր գործը քաղաքականությունը չի, ոտը ջարդելն է, մենք քաղաքացի ջարդելու խնդիր չկասեմ, եթե արել եմ, պետք է համենայնիվս ուզում եմ ասել ձեզ, բոլորին մշտական ասել եմ, ոստիկանության ղեկավարության կողմից, ներքին գործերի նախարարության կողմից երբևիցե չի եղել ինչ որ ցուցում տա, մշտական ցուցումները լրագրողները գիտեն, ինչ ցուցումներ են հանդարտ լինելու, բայց գալիս է իրավիճակ, միգուցե որ կարան սխալներ թույլ տալ, որի համար կպատժվեն, կպատժվեն մեր աշխատողները, եթե չեն պատժվել։ Արսեն Գրիգորյանը ոդկը ջարդել են, հիմա էլ տունն է ինքը, ինչու՞, մրո վաստակավոր գործիչ, ազդանշան տված է, այո, տանն է հիմա, ոդկը կոտրված է, այո, տանն է հիմա, հայտով։ Երկրորդ, ազդանշան տվող մարդուն բռնել գլուխը ջարդել է, հիմա հիվանդանոցում է տղան, չէլ ուզում իր ինքնությունը հայտնել։ Երրորդ, երբ որ նորից եմ գալիս, ձեր պիտակավորումը որևէ դեպքի, ուրեմն այդ ոտքով մեքենային խփել կամ նույնիսկ անիվ ծակել, ով որ արել է, դատապարտելի է մեզ համար, խնդիր չի, բայց ավելի մեծ մեղք ու աղետ չի, քան մարդկանց դռան դեմը դագաղ դնելը։ Հիմա եթե այդ ոտքով մեքենայի անիվին խփելը լակոտությունը, բայց մյուս ինչը, դա էլ չեմ ընդունում ես, ինչը չեմ ընդունում, լակոտությունը, դա ես ներկայիս իրավիճակի հետ կապված եմ, ինչ ասեմ, հետեւաբար ներկայիս իրավիճակը շարունակությունը այն իրավիճակի, որին նմանատիպ գործողությունները ես մարդիկ են կատարում, ուրիշ բան չկա, եւ ավելի մեղ, ավելի խաղաղ, ավելի հաշտությամբ, ավելի սիրով, ավելի ճշմարտության մասին խոսես, այդտեղ մենք մի խնդիր ունենք, եթե այն մարդը, որ հիշեցնել 18 թվականը, ես արցանագրում եմ, այն մարդը, որ մեզ ասել է ձեռս կկտրեմ, բայց ես մենակ չեմ տողնի, երբևիցե ոստիկանության հետ կապված նման վիրավորանքներ, նման սպառնալիքներ, թուրք, մեկել, մյուս, այո, ոստիկանության աշխատողներին, գնացիք դուք ավելի առաջ, 8 դիվ գնացիք արդեն, որովհետև 18 թվականին ոստիկաններն են նույն ձև չէին վարվում, պարոն Հովանեսյան, 40 հոկով, եթե ոստիկանների, իսկ մի ասեմ, ինչի 40 հոկով չէին արձակում մարծեցում ջարդ, 26-ներ, դիտինք 26, մինչև 26-ը ինչի նման բան չկար, ինչի այդ օրերին խաղախայլում էին ժողովրդի մեջ, ժողովուրդը խաղաղ, ոչ մեկին չէին վիրավորում, ինչի չէր լինում նման բան, ուզենային գործ, ինչի չէր լինում նման բան, ամեն ինչ լինում, գիտեք ինչի չէր լինում, ես դուք երկու շաբթի օրը, գիտեմ մենք տարեկից ենք, միգուցե տարիքի քիչ տարբերություն լինի, բայց եթե դուք ձեր մտածելակերպով զբաղվեք, ձեր ցուցումներ չտանք ուղղից, որը ես չգիտեմ, հիշեցնեմ օպերայի մերդակա տարածքում, մարդկանց ասում է գնացին ժողովուրդ, ես ուղղությամ ու թեքում ենք սենց, ձեզ բան են, մի րոպե լավ եք անի, ձեր ականջին ասում են չեք կանգնում, ենք լավ կանգնա, ախր ժողովուրդը տեսնում ա դա, ու մետևից ա քայլում, ես չեմ ուզում ոչ մի բանի,
Այն որ ձեզ հրամայում են, իմ ականջին ոչ ոք ոչինչ չի կարող ասել։ Ինչ հրամանում։ Ինչ որ հրամայում են։ Իմ ականջին ոչ ոք ոչինչ չի կարող ասել։ Եթե իմ ականջին էլ ասեն, ես կվերլուծեմ, կընդունեմ իրավիճակը։ Մենք մեր ոստիկաններին ամեն առավոտ հրահանգավորում ենք իրավիճակը գնահատեմ ու կանեմ ամեն ինչ ինչ որ պետք է անել տվյալ բայ։ Խաղ ծառայել օրենքին։ Ամեն օրվա հրահանգավորումը։ Լավ, թողեք դա։ Նորմալ երևույթը։ Ձեր ականջին չեն ասում։ Ձեր դիմացն են ասում, ինչ որ պետք է ասեն։ Եվ մենք գիտենք ով է ասում, բայց ես մի հատ էլ արցում եմ։ Ձերքը որ ասում եք, կտրել եմ, կտրել, հա՞։ Ում մասին է խոսքը։ Դե ես էլ գիտեմ, որ ոստիկաններն են ասել։ Չէ, ես էլ գիտեմ։ Ահա ինչ են մերուն քաղաքական քննություններից մեզ խոսքը։ Քաղաքական քննություն չի, ձեր քննություն։ Բազմիցս ասել են, ոստիկանությունը քաղաքական օրգան, քաղաքականության հետ կապ չունի։ Ոչ մի կուսակցության անդամ չենք մենք։ Մի տեսակ ենք կարող ենք միացնել ծայնագրությունը։ Դուք ինչի համար քաղաքացիներին ասում լակոտություն են անում։ Ահա, չեմ ուզում լսել, ես գիտեմ։ Բայց ես դա եմ ասել, ես դա եմ նկատի ունեցել։